Պարոն Ենգիմբայրյանը Facebook-յան ձեր էջում գրառում էիք կատարել մեքենաների դուգանքների արժեքների հետ կապված եւ առաջարկում էիք, որ դուգանքները սահմանվեն ըստ մեքենայի արժեքի։ Նման գաղափարը նախ ինչից առաջացավ եւ հիմա այս առաջարկի այս գաղափարը ինչ փուլում է, առաջարկելու եք խմբակցությունում նախագիծ այն դառնա թե ոչ։ Նախ տեսեք, ինչի համար են ընդհանրապես կիրառվում դուգանքները։ Դրանք առաջին հերթին կիրառվում են տվյալ խախտումը կանխարգելելու համար, այսինքն պետությունը այստեղ ոչ թե նպատակ ունի քաղաքացիներից գումար գանձել, դրա կարիքը չկա, հա, այստեղ նպատակը հետևյալն է, որ այդ խախտումների իրականանալու հավանականությունը էապես քչանա։ Այս տրամաբանությունից ելնելով, եթե մի, ասենք, այսպես պատկերավոր, հա, Մայբախի վարորդի համար 5000 դրամանոց տուգանքը կանխարգելող որևէ էֆեկտ չի տալիս, այսինքն պատկերացրեք, խաչմերուկ անցնելուց նա պետք է որոշում կայացնի խախտում իրականացնել թե ոչ, իր մտքում կա այդ 5000 դրամ տուգանքը կվճարի ու հավանաբար որոշում կկայացնի անցնելու օգտին։ Իհարկե կա վարորդների պարտաճանաչության խնդիր կամ քաղաքացիական կեցվածք, բայց մենք այստեղ ոչ թե խոսում ենք մի բանը իսպար վերացնելու մասին, այլ խոսում ենք այդ տուգանքի հաճախականությունը քչացնելու, այսինքն տեղի ունենալու հավանականությունը քչացնելու մասին։ Ու այդ իմաստով, եթե մի վարորդի համար X գումարը, դա չափազանց մեծ գումար է, որը նա պետք է աշխատի 10 օրում, հա, մեկ ուրիշի համար դա աննկատ գումար է։ Այստեղ իհարկե խոսքը չի գնում մեղմացնելու մասին, որովհետև շատ քաղաքացիներ անհանգստացած են, որ կարող է սրա արդյունքում ավելանան ճանապարհատրանսպորտային երթևեկության այսպես խառնաշփոթ վիճակը, հա, նպաստող երևույթները, այստեղ խոսքը գնում է շատ ավելի զսպիչ ու կանխարգելիչ մեխանիզմը ցնելու մասին։ Ես ծավալեցի այս քննարկումը սոցիալական հարթակների միջոցով, բնականաբար մարդկանց մի մասը դեմ են, և ես կարող եմ ասել, որ մեծ մասն են դեմ, որպեսզի սա կիրառվի, բայց սա նաև հուշում է, որ հաղորդակցությունը պետք է ավելի շատ անել, այսինքն մենք ինչի նկատի ունենք սրանով։ Շատ քաղաքացիներ նաև բողոքում են, որ ամենա էժան մեքենաները, հա, տաքսի մեքենաներն են ամենաշատ խախտումները անում, այո, դա կա, դա խնդիր է, այդ խնդիրն էլ պետք է միգուցե այլ կերպ լուծել, որովհետև հենց ամենօրյա այդպես վարորդները, հա, ովքեր առավոտից երեկո որպես վարորդ աշխատում են, հենց իրեն գիտեն, թե որտեղ են այդ տեսանկարահանող սարքերը կամ արագաչափերը, իրենց առումով այստեղ այս մի դրույթով որևէ բան չի փոխվի, ցավոք սրտի, այստեղ պետք է այլ միջոցներ կիրառել։ Խմբակցությունում արդեն այս նախագիծը քննարկվել է, թե չէ։ Քննարկում չի եղել, ավելին ասեմ, նախագիծ էլ չկա, այսինքն կա միտք, կա գաղափար, քանի որ սա լայն հանրային հետաքրքրության գաղափար է, ես նախընտրեցի առաջին հերթին պես խոսել մեր հանրության հետ, հա, սոցիալական հարթակների միջոցով։ Մեծ մասը դեմ են, ինչը հուշում է, որ պետք է շատ ավելի զգուշավոր լինել այս նախագծի հետ, եթե դառնա հետագա նախագծ, բայց ամեն դեպքում միտքը կա, շատերն էլ կողմ են, շատերը այլ առաջարկներ են անում, այժմ ներդրվելու է Հայաստանում այդ բալային համակարգը երթևեկության, բայց տեսեք, նույն օրինակ բալային համակարգի պարագայում միտքը ինչում է, հա, օրինակ եթե քաղաքացին ունեն մի 10 միավոր խախտում, նրան զրկում է վարորդական իրավունքից, սա շատ լավ է, բայց սա ընդամենը post-factum պատժելու եղանակն է, իմ ասած ավելի շատ վերաբերվում է այդ խախտումը կանխարգելելուն, ինչը կարծում եմ բխում է հանրային հետաքրքրությունից, բայց կրկին, այսպես դեռևս այս գաղափարը շատ հում է, պետք է տարբեր դետալներ հաշվի առնել, այդ թվում թե ինչպես չափել մարդկանց եկամուտը, որովհետև չի բացառվում, որ շատ հանկարժեք մեքենա վարի սոցիալապես ոչ այնքան ապահոված մարդը, չնայած սովորաբար դա այդպես է լինում։ Այդ այսպես գնահատում արժեք ինչպես է լինելու, պարոն Ենգիմբայրյան, այսինքն մեքենաներից յուրաքանչյուրին պետք է ինքնարժեք որոշվի, չէ՞, դուգանելուց առաջ, դա հսկայածավալ աշխատանք է, ինչքան ժամանակում է այն հնարավոր անել, դա ով է անելու։ Սա նույնպես մտահոգիչ հարցերից մեկն է այս գաղափարի,
մեր երկրում չկա անհատական եկամուտների գրանցման համակարգ, իսկ չկա մի համակարգ, որը միջոցով պետությունը գիտի X քաղաքացին որքան եկամուտ ունի, որպեսզի այդ արդարությունը կարողանա հաստատի։ Իսկ մեքենաների արժեքների հետ կապված կան ցանկեր, տարբեր մեխանիզմներ կան, թե գույքահարկի մեխանիզմը, թե մաքսային համակարգի կողմից կիրառվող մեխանիզմ, այսինքն սա տեխնիկական մասն է, ավելի կարծում եմ սա լուծելը բարդ չէ։ Այսինքն այսպիսով, հա, նոր այսպես բերչի դրվում վարորդների վրա, հարագաչապերը, տեսախցիկները, հիմա էլ այս իշխանությունը նոր այսպես հարկման, այսպես տուգանքի բարձր շեմեր է սահմանում։ Նման մտադրություն չկա, տեսեք, հեղափոխությունից անմիջապես հետո շատ պարզեցվեց երթևեկության խստությունը, մեր ճանապարհային ոստիկանությունը դադարեց, հա, միանգամից այսպես զարդուղի մեխանիզմներով կարգու կանոն հաստատելը, որտեղ անհատ ճանապարհային ոստիկանը ուներ անձնական մոտիվացիա մարդուն տուգանելու, նման բան այլևս չկա։ Ցավոք սրտի ավելացել են ճանապարհային տրանսպորտային խախտումները եւ մարդիկ արդարացիորեն բողոքում են, բայց մենք չենք ուզում հետ գնալ այն ճանապարհին, որ անպայման պետք է պատժի միջոցով կամ ինչ-որ կոշտ մեխանիզմների միջոցով այդ խնդիրը լուծենք։ Այստեղ մենք ավելի շատ պետք է մտածենք այլ մեխանիզմների մասին, որոնք միգուցե առաջին հայացքից շատ ավելի խստացնում են կարգերը, օրենքները, բայց մյուս կողմից կանխարգելիչ դեր կունենան։ Պարոն Ենգիբայան, ձեր խոսքում սկզբում նշեցիք, որ հա, եթե վարորդը Մայբախ է վարում, ապա Խաչմերուկ անցնելիս չի հաշվի առնի 5000 դրամ տուգանվում է թե չէ եւ խախտումով կանցնի։ Այսինքն վիճակագրություն ունեք դուք, որ հիմնականում թանկարժեք մեքենաների վարորդներն են խախտում անուղները, որ ասենք, հա, եթե մեքենան թանկարժեք է, տուգանքի շեմը բարձրացավ, ուրեմն նա արդեն զսպ կբարի։ Նման վիճակագրության ես ցավոք սրտի չեմ տիրապետում, հետաքրքիր կլինի բացահայտել արդյոք կա նման վիճակագրություն թե ոչ, բայց մենք բոլորս որպես վարորդ ականատես ենք լինում, հատկապես երեկոյան ժամերին մեծ արագությունով սլացող թանկարժեք մեքենաներ։ Սա հուշում է, որ այդ տեսանկարանող սարքերը հատկապես արագաչափերի մասով կանխարգելիչ դեր չեն խաղում, իսկ եթե դու ունես 20000 հավելյալ գումար, որը քեզ պետ չի, հա, դա քեզ համար էական գումար չի, դու պարզապես անում ես խախտումը եւ վճարում ես գումարը։ Սա իհարկե պետության համար անընդունելի է, մենք խախտում վաճառող պետություն չենք, իսկ սա փոխվելու է իհարկե բալային համակարգով, իմ ասածն էլ միգուցե մի փոքր փող լրացնի։ Օրինակ 50000 ամերիկյան դոլարին դոլար արժեցող մեքենայի վարորդը, որ խախտում է անում, ինչքան պետք է իր համար ըստ ձեզ սահման վիտուգանքի չափ, որ նրա համար այսպես զսպող հանգամանք լինի, որ այլևս չխախտի։ Սա դժվար է ասելը, թվերը պետք է հաշվել այն պահից սկսած, երբ որ գոնե նախնական որոշում կլինի, որ սա այնուամենայնիվ դառնել է նախագիծ, պետք է նստել մասնագետների հետ նայել, տեսնել, թե մեր շուկայում ինչ կշիռ ունեն տարբեր գնի տարբեր արժեքի մեքենաները, բայց տեխնիկական աշխատանքերը խնդիր չէ։ Ամեն դեպքում որևէ բեր հավելյալ մենք չենք նախատեսում, մենք ընդհանրապես ուզում ենք կանխել խախտումները։